Մարին, հեապ ինձ լսի։ Ոչ լեզու գիտենք, ոչ տեղը գիտենք։ Գոնե կային ասեին ինչ ա լինելու։ Երեխու վիճակը ծանր ա ու շատ արագ որոշում ա կայացվել վիրահատել։ Այսինքն հիմա վիրահատում են։ Քեզ արդեն ասեցի, Տիկոն Երևան չի գալու, ոչ հիմա, ոչ մի ամսից, խնդիրներ կան։ Տիկոն չի կարող Երևան մտնել, հենց այրոպոտում կբռնեն։ Բայց պապաս ասել էր, որ կգա։ Դուրս արի, Մարի, լսի, հակս կարգին շոր չկա, ես էլ չեմ կարա իչնեմ, Մարի աղջիկ։ Ինչ ես լուսիի վրա չեմ խոսում, այ աղջի։ Չեմ խոսում ես լուսիի վրա։ Երեխուն դու դեռ ախոսում։ Մարին կան չի բելիս։ Մարին տունը չի։ Ես ուզում եմ մամայիս մոտ գնամ, ինքը Գերմանիայում ա, հաշվեք էլի։ Ամեն տարի գարնանը, այսօր Armenia TV-ի եթերում։